Ես ապագա զինվոր ռազմամարզական դպրոցի սան Սերժանտ Հովսեփյանն եմ։ Մոտ 3 տարի արդեն սովորում եմ այստեղ։ Ինչով է տարբերվում ձեր դպրոցը մնացածից։ Մեր դպրոցում ոչ ֆորմալ կրթություն է, այսինքն մենք դպրոցի հետ համատեղ ենք ուսուցանում։ Դպրոցից հետո ավարտելուն պես մենք կարող ենք զորակոչվել բանակ, ստանալ սերժանտի կոչում, կամ եթե ցանկանում ենք մեր կյանքը նվիրել զինվորական գործին, Վազգեն Սարգսյան ընդունվել եւ այնտեղով շարունակել մեր կրթությունը։ Քանի որ ձեր ուղղվածությունը հիմնականում զինվորական է, կցանկանայի նաև այսօրվա խորհրդի հետ կապված մի քանի խոսք ասել, կապված ռազմական դրությունների հետ։ Ինչ կարծիք ունեք ձեր Դե ըստ ինձ շատ կարևոր է զարգացնել մեր բանակը, քանի որ մենակ բանակն է, որ պետք է պաշտպանի մեր հայրենիքը, եւ բացի դրանից բանակում պետք է ավելի նորանոր զենքեր ստեղծել։ Տեսնում այստեղ դուք պտտվում եք, դա էլ գնում եք դիտելու, թե պարզապես այդպես ցույց եք տալիս։ Դեռ դիտում ենք, կարող ենք նաև ցուցադրական համարներ ցույց տալ սրանից հետո։ Ինչ համարներ են։ Ձեռնամարտ։